Խնայող մարդ և էժանը փնտրող մարդ՝ արդյոք նո՞յնն են։ Իրականում գործ ունենք երկու լրիվ տարբեր ֆինանսական մտածելակերպի հետ։ Խնայողը նայում է արժեքին, նա պատրաստ է վճարել որակի համար, բայց խուսափում է ավելորդ ցուցադրական ծախսերից։ Էժան մարդը նայում է միայն գնին, նա գնում է ամենացածր որակը, միայն թե թվապես քիչ վճարի, անգամ եթե դա հետո կրկնակի թանկ է նստելու իր վրա։ Խնայողը գնում է ժամանակ, հասկանալով, որ իր ռեսուրսն ավելի թանկ է։ Էժան մարդը պատրաստ է ժամեր կորցնել ու տանջվել, միայն թե 100 դրամ խնայի։ Խնայողը կառավարում է իր բյուջեն, առանց ուրիշների հարմարավետությունը խլելու։ Էժան մարդը խնայում է ուրիշների հաշվին, չի թողնում թեյավճար, խուսափում է ընդհանուր հաշիվը փակելուց ու շահագործում է ընկերների բարությունը։ Խնայողությունը գիտակցվածություն ու ֆինանսական ինտելեկտ է, իսկ էժանությունը՝ անհարգալից վերաբերմունք սեփական կյանքի հանդեպ։ Ճանաչո՞ւմ եք այդպիսի մարդկանց։ Հետևիր էջին՝ փողի հոգեբանությունը հասկանալու համար։